Vastuucunni haitauksena ja okkelintina kasseatelilla. No, katson raveli hamar, luksun raveli vanahusnet. Tesek, tesek, hastak haskanal, vur uvahajats ditartel, aysinkun, parzunaka, valdaren tegu unetsatsin, inke sxale, vorovete tamazayan, vortsankernerisvet, մասնավորապես պիտին Սերյանյանի հետ, թե Վալդայից առաջ, թե Վալդայից հետո գլոբալ առումով փոփոխություն չեղավ, պարզապես հստակեցավ որոշակի գործընթացների տրամաբանությունը։ Ես առիթ ունացել եմ ձեր հրավիրված քննարկումներից մեկի ժամանակ, արտահայտել միմիկ, որ ամենամեծ կներեք ստիպված եմ օգտագործել հիմարությունը կլինի այն, եթե այս իշխանությունը փորձի խոշոր խաղացողների հակասության վրա խաղալ, հա, իրանք ոչ կան այդքան, ոչ այդքան գիտելիք ունեն, ոչ էլ կարում են դա անել, սակայն չգիտես ինչու ընտրեցին այդ տարբերակը խաղալ հակասությունների վրա, և այդ հակասությունների խաղը բերեց կոշտագույն արճակատման պայմանական արևելք, արևմուտք, ինձևս արևելքը դա ոչ միայն Ռուսաստանը, այլ նույն Իրանը։ Եվ Վալդայի հայտարարությունը ինքը ոչ այդքան է, ոչ միայն ուղղված էր օրինակ ադրբեջանական կողմին կամ հայկական կողմին, հա, այլ ինքը ավելի շատ ազդարարեց, հանրայնացրեց ավելի ճիշտ են խորքային խնդիրները, որոնք առաջացել էին մինչև Վալդայ, այսինքն արևմուտք արևելք, արևմուտք ասում է պայմանական Ղարաբաղը տվեք Հայաստանը կմնա, հա, արևելք ասում է չէ, եթե Ղարաբաղը արկախված պահենք, Հայաստանի եւ Արցախի հարցը թողնենք հետագայի համար, եւ Հայաստանի անվտանգությունը կրկին անգամ որոշ հարցերով կապահովեն։ Շատ կոպիտ եմ ասում, Իրանի դիրքորոշումը այս պարագայում պետք է դիտարկել մի քիչ առանձին, որովհետեւ Իրանի համար կենսական խնդիր է առհասարակ տարածաշրջանային իր տեսականի ներքո կայունությունը, եթե չմոռանանք Իրանը Արցախյան պատերազմից 44-րդ պատերազմից հետո տարբեր բալանսների վրա խաղաց, մի կողմից շնորհավորեց, եթե չմոռանանք դա, մյուս կողմից էլ ընդգծեց իր մտավախությունը առան, որ արագ զգետի ապրենք ու դափերի մի կողմից, հա, հնարավոր է իսրայելական որոշակի, ինչպես իրենք են բազմաթիվ անգամ ընդգծում, իսրայելական ազդեցության գոտիկ, այն ինչու ստեղծի։ Ինչերից է, Վալդայ ազդարարեց, որ Ռուսաստանը հասկանում է, որ արևմտյան նախագծի հիմքում պարկած է ռուսական ռազմադիվանագիտական և ռազմաքաղաքական ներկայության նվազեցում ապագայում դուրս բերում, հա, տարածաշրջանից։ Ռուսական կողմերը ինչն էր առաջարկում, ինքը դու Վալդայի ժամանակ ասաց, Վալդայի, հա, հայր ջան, էսա պայմանական կարելի ասել հետեւյալը, որ Հայաստանը եւ Արցախի գոյությունը բխում է երկու հիմնական խաղացողների շահից, Իրանի եւ Ռուսաստանի, քանզի որ իրանց կենսական շահերի հետ համընկնումը, բոլորն են հասկանում են, որ որքանով թույլանում է հայկական տարածաշրջանային ազդեցության մակարդակը, ես ընդգծում եմ հայկականը, այդքան վտանգվում է պայմանական Հուսային Կովկասը, հա, ռուսական և Իրանի սահմանամերձ թեթալեզու բնակչություն ունեցող տարածքն է։ Եվ Սոչի, եւ եկավ տրամաբանական Սոչին, որտեղ հայկական կողմը ինչ-ինչ արտահայտություն կա, փորձեց գցել հարցի հիմնարար լուծման եղանակը պայմանական ռուսների գրպանը, երբ որ արտահայտեց հետևյալ միտքը, որ դե գիտեք ինչ կա, ռուսական կողմը ասում է, մենք հույս ունենք, որ ինքը հետամուտ կլինի իր ասացին, կներեք, իրանք կարող է հետամուտ լինեն, չլինեն, ձեր տեսլականը ինչպիսինն է, ձեր տեսլականը, ռուսական կողմը հետամուտ իր շահերից դուրս գալով հազար բանի համար կարող է հետամուտ լինի, եւ այո, Ռուսաստանի շահերից բխում է, որ մենք եւ Արցախը մնանք, բայց ձեր դիրքորոշումը ուտեղ, եւ այդ փորձը կրկին անգամ մանիպուլացնել իրավիճակը, հա, որ դե մենք համաձայն ենք, ինչ մենք տեսա համաձայնություն տալիս ենք ռուսական տարբերակի, բայց դե գիտեք ինչ կա, եթե ռուսները ձեր դուքը լտեն, այ ո՞նց եք ազնում, սա ի՞նչ անշանը, սա պարզապես ես պարզապես չեմ պատկերացնում, ինչպես կարելի է դիվանագիտական կամ քաղաքական առումով առհասարակ որակավորել այս իրավիճակը, ստեղ քննադատության խնդիրը չի լոկ իշխանության, ոչ մի դեմ, մենք արդեն էլ փուլն էլ անցանք,
որ մենակ, հա, ասած շուտ քննադատական խոսք ասում։ Այդ սա ինչ հարհասարակ կատարում։ Եվ այս ամենը այստեղ օկին անգամ Տիկին Սերանյանի շապակի մեջ խոսքի մեջ հրամցվում է պրիմիտիվ կները անգերի գոլեգաներ այլ խոսք չեն գտնում տեղեկատվական տերորի միջոցով։ Տերորի, այո, Հայաստանում տերի ունենում տեղեկատվական պատերազմ, եւ այդ պատերազմին ցավոք բանականությունը տանուլ է տալիս։ Ինչ վերաբերում է գործընթացների զարգացմանը, ապա ամեն ինչ պարզ է, կներեք, մենք ի սկզբանե պետք է հասկանանք նպատակները, հա, խաղացողների, Հայաստանի նպատակը, Արցախի նպատակը, Արցախի նպատակը շատ հստակ է, պարզ հանրահավաքի ժամանակ ի ցույց դրվեց։ Պայմանական Արցախը դուրս եկավ, ասաց, աշխա, ես չեմ ուզում կոտորվել։ Դա է մեսիջը։ Հայաստանում տեղ ունեցող հանրահավաքը, ճիշտ ասած, գիտեք, ես կարծում եմ, որ այո, մարդիկ հոգնել են, կարծում եմ, որ այո, մարդկանց արդեն չի բավարարում ընդամենը կարծիք հայտնելը, որ սա սխալ է, պարզապես չի բավարարում, որովհետև մենք ապրում ենք պարադոքսալ իրավիճակում, երբ որ ակն հայտորեն բոլոր հարցումները, չգիտեմ, շփումները, ամեն ինչը ցույց է տալիս, որ այո, ձևավորվել է ահռելի զանգված մարդկանց, որոնք հասկանում են, որ գնում են դեպի կործանում։ Բայց այդ զանգվածը, որը ձևավորվել է, մեծ զանգված, հավատացնում եմ ձեզ, ինքը իշխանանք զանգվածից մեծ արդ։ Այդ զանգվածը ինքը չի հասկանում, ինքը բրոնյա շարժման մեջ է, թե հետագա ինչ պետք է արի, դե լավ, գնացինք, ասացինք Հայաստանը կործանում է, հա, հետո։ Հայաստանը կործանում է, իրանք էլ կործանում են, կանգնում են ասում են, բայց գիտեք ինչ կա, ժողովուրդ խոսքը այն մարդկանց կամ այն ուժերի մասին է, որոնք արդարացնում են այս քաղաքականությունը, որ այսօր Հայաստանում ասում են, դե գիտեք ինչ կա, ոչ թե կործանում են, վերաձևափոխվում են, հա, բառախաղ, բան, մարդիկ իրականում, եւ կիսա, չեմ ուզում խելագար բառը օգտագործեմ, մենք բոլորս դիսոնանսի մեջ ենք, մշտական, այն ինչ մենք տեսնում ենք, այն ինչ մենք կարծում ենք եւ այն ինչ մենք վերլուծում ենք։ Հասարակ մարդկանց համար այդ դիսոնանսը, ներքին դիսոնանսը, ինքը բերում է ա հոգնածության, բ հուսահատության եւ ց, որ ասես մի արտահայտություն կա, ոչ մեկին չեն հավատում, ասես հավատալու չհավատալու խնդիրը չի։ Այո, այն մարդիկ, ովքեր պայմանական փորձում են կամ ցանկանում են կամ իրականում կան այս կամ այն, հա, ձևաչափի շարժում կլինի, ինչ ուզում ալինի, հա, այդ ձևաչափի գլխին այն պետք է շատ հստակ եւ պարզ եղանակը ցույց տա, եղանակը, թե ինչ է լինելու, շատ հեշտ է խոսել, ես գիտեմ, հասկանում եմ, որ ինչ կարամ ինձ հակադարձեն շատ սիրելի եւ հարգելի գործընկերները, սակայն այլ կերպ չի ստացվի, վերջ, այո, պարզապես փաստի արձանագրումն է արդեն իսկ իրեն սպառել։ Զարգացումները ինչպես կլինեն։ Զարգացումների տրամաբանությունը փոփոխություն չի ապրելու, թուրք-ադրբեջանական տանդեմը շարունակելու է ռազմական սադրանքներ։ Այո, մի քանի հարց լուծելով հիշեցնեմ ձեզ, սարգելի գործընկերներ եւ հարգելի հետևորդներ, օրինակ երկու օր է ադրբեջանական տեղեկատվական դաշտը, ոչ միայն տեղեկատվական դաշտը, ողողված է ուղղակի սուտ տեղեկություններով ռուս խաղապահների մասով, իբր ռուս խաղապահները զինավթեր են տեղափոխում Հայաստան, ԱԲՀ-ները կարծում են հիմարություն են ունենալ, սակայն մենք տեսնում ենք, որ գնում են նախապատրաստական փուլը, որ հիմա էլ փորձում ինչ-որ գործեր կամ քայլեր կատարել Բերձորի Միջանսկի, թուրքերը ասում են Լաչին Միջանսկ, այդ Միջանսկի պահով, որը կլինի որոշակի ոչ թե ազդակ, կլինի միջոց շանտաժի ենթարկել թե ռուսներին, թե իրանցիներին, թե մեզ առաջին հերթին, տխրաարճակ Սյունյաց այդ Միջանսկի կամ էլի ինչպես թուրքերն են ասում Զանգեզուրի Միջանսկի, այսինքն միանշանակ կարող են պնդել, որ միտումը դեպի իրավիճակի լարվածություն է գնալու, իսկ լարվածության մակարդակը, այսինքն որքանով լարվածությունը կգնա, ինքը կախված է մի քանի
տարածաշրջանային գործոններից, որոնք առայժմ զարգանում են եւ առայժմ շատ դժվար է կանխատեսել ուժգնություն այդ սարքերի, բայց իրենք գնում են, նաեւ հիշեցնեմ, որ բավականին սկսեցին ադրբեջանային իրանական հարաբերությունները, ես լսում եմ բանասփոսներին եւ կարդում եմ իրանական մամուլը, իրանը արդեն կարծես թե պաշտոնապես սկսում են ներառել Ադրբեջանի վերջին իրադարձությունների շուրջ, որոնք իրանում են տեղի ունենում, եւ արդեն կան ձերբակալվածներ, քան 3 հոգի կոմ քաղաքում տեղի ունեցած ամբողջությամբ հակված, որոնց մեջ նաեւ ադրբեջանի քաղաքացիներ են եւ իրենք դիտարկվում որպես կազմակերպիչ։ Սա այն ազդակներն են, որոնք ցույց են տալիս, որ լարվածությունը ինքը գեներացնում է ոչ միայն Արցախյան կամ Հայաստանյան տղեկում, ինքը առհասարակ է գեներացվում։ Եվ այս պարադոքսը կրկին կրկին են բերել ու երկպետություններին ճակատ-ճակատ ստեղծել բան փոքր կորզել այդ ամեն ինչի մեջ, դիտի որ պարզապես արդեն չի տեղավորվում արդեն բացվում է։ Ինչ զարգացումներ կլինեն, վատ զարգացումներ կլինեն, կներեք 1000 անգամ չեմ կարող խոսալով բան ասել։ Հաճույք պարոն Աբովյան, վերջինս պատ զարգացումների ֆոնին նաև պատարանում են հայ-ռուսական հարաբերությունները ստերության, բայց հեռանանք իշխանությունից, գանք ոչ իշխանական համակարգերի, ինչ պետք է անեն ոչ իշխանական համակարգերը մեր դաշնակիցների հետ հարաբերությունների գոնե ինչ-որ չափով կարգավորման համար, հա՞, նկատմամբ իշխանության հետ կապված այլևս հույսեր չունենք, բայց մենք ունենք նաև ոչ իշխանական համակարգեր, ինչ պետք է անեն օրինակ հայ-ռուսական հարաբերությունների կարգավորման ուղղությամբ ոչ իշխանական համակարգերը։ Շնորհակալություն հարցի համար։ Առաջին հերթին պետք է հասկանալ հետևյալը, որ մենք պետք է լինենք իրատես եւ հասկանանք, որ ոչ իշխանական, այսինքն լրտակներ չունեցող համակարգերի դերը հայ-ռուսական հարաբերությունների, միջպետական հարաբերությունների կարգավորման գործում շատ ցածր է, շատ ցածր է օբյեկտիվ պատճառներով, որովհետեւ կնի արևմուտք, կնի արևմուտք Ռուսաստան ամենով ուզում ալինի, իրենք աշխատում են ռեալ պոլիտիկի, այսինքն իրական քաղաքականության կանոնների համաձայն, եւ աշխատում են այն համակարգի հետ, որը իրերը որոշումներ ընդունեն։ Այսինքն այստեղ պետք է հույս չփայփայել, որ հնարավոր է, օրինակ, չգիտեմ, արտաիշխանական, հա, ինչ-որ ձևաչափերով աշխատել արևմուտքի կամ արևելքի կամ Ռուսաստանի կամ ում հետ ուզում եք աշխատել։ Կարծում եմ, որ նույն ռուսները շատ ակնհայտ եւ բաց այն մարդիկ, ովքեր Հայաստանում ապրում են, իշխանությունը իրենք ըստ բոլոր որքան էլ մեր դուրս գա չգա բոլոր տեսակները, իրանք ունեն մանդատ նույն բանակցություններ վարել եւ հարցեր որոշել, ուրիշ բան որ իրանք դա չեն կարող անել, կամ ուրիշ բան ինչ եղանակով են իրենք մանդատը ստացել, ինչ են խոսք տվել եւ հիմա ինչ են անում, դա իրօրական հարցեր են, հավատացնում եմ ձեզ այս պարագայով, ի՞նչ կարելի անել։ Առաջին հերթին կարծում եմ, որ ամենա ճիշտ եւ ամենա արդյունավետ եղանակը դա լինել չափազանց ազնիվ թե մեր գործընկերների թե ժողովրդի։ Չափազանց ազնիվ ծա է նշանակում, որ նվազագույնը, ասենք ռուսական ռազմական ներկայությունը Արցախում փրկում է արցախցի երեխաներին սպանդից, այսինքն ուղղակի առանց երկար-բարակ այլևալությունների, ինչ գիտեմ, ասենք չխոսքի։ Այո, գործում ունի մեծ Թուրքիա պայմանական, որի վաղը մի եղանակը ցամաքային սահման ունենա Ադրբեջանի հետ, ոնց պետք է ունենա, այո, մեր հաշվին, մինչև մենք ունենք ռազմական մեր գործընկերոջը դաշնակցի հետ ըմբռնում, դա չի լինի, որովհետև իրան ձեր չի տալի մենք վերանան պայմանական, ու ձեր չի տալի միջալոց նույն արևմուտքին և արևելքին էլ ձեր չի տալի, որ մեծ աշխարհակարգական կոնկուրենտ ձևավորվի, օրինակ մեծ Թուրան, հա, դե լավ, սենց ասեմ, բայց
Այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ հավատացնում եմ ձեզ, արտապաշտպան պետական դելավ ոչ իշխանական, հա, թե ինչպես ուզում անի, ինչ ուզում ասի, էական դեր ռուս հայկական միջ պետական հարաբերությունների շտկման կամ բարելավման կամ վերականգնման, ինչպես կցանկանաք գործում, ցավոք ինքը ոչ մի բան, հելա ոչ մի բան չէ, սենց ասեմ, շատ բան չի կարողանա, և դա հասկանալի է, դա ռեալ պոլիտիկի իրական կանոններն են, իրական օրենքներն են, ինչ վերաբերում է, այսպես ասած, տարածաշրջանային գործընթացների, հա, ապա պետք է շատ պարզ և խստակ հասկանալ, մի կողմ դնել նախապատվությունները, այս հիմա մեր դիտողներն են դիմում, և պարզապես բացել քարտեզը և հասկանալ, ինչ է կատարվում, ինչ է կատարվելու և ինչ է կատարվել, և ում է ձեռնտու ի վերջո իրեն շահերից դուրս գալով, որ մնա Հայաստանի Հանրապետություն և Արցախի Հանրապետություն, ում է ձեռնատու, որտեք կրկին անգամ կրկնեմ, երկու խոշոր խաղացող կա, երկուսին էլ ձեռնատու է, որ թե Արցախը լինի, թե Հայաստան, մեկը Երևանն է, մեկը Ռուսաստանն է, ով ինչ ուզում ասի, ինչ հեքիաթներ ուզում են պատմել, ինչ, չգիտեմ, անգրագետ սլիվներ ուզում են, դա է, վեր, փաստը, այն որ այդ փաստը հասկանալ եւ ընդունելի կլինի մարդկանց համար, հավատացնում եմ ձեզ, որ շատ բան պարզապես հնարավոր չի լինի մարդկանց կրկնել։